Եթերում լորու Մարսպետանի տղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ աշխարհասփյուռհայությունը հերթական անգամ ոգեկոչեց Օսմանյան կայսրություն միջականացված Եղեռնի 1.5 միլիոն զոհերի հիշատակը։ Մեծաղետի 98-րդ տարելիցի արդիվ լորու տարբեր համայնքներում տեղի ունեցան երթեր, զուգարարողություններ, պատարագներ։ Ապրիլի 23-ի երեկոյան Ստեփանավանի տարբեր հիմնարկ ձեռնարկությունների, կազմակերպությունների ներկայացուցիչներ, դպրոցականներ, ուսանողներ ու պարզապես տարբեր տարիքի ստեփանավանցիներ քաղաքային և հոգևոր իշխանությունների առաջնորդությամբ մոմերով շարժվեցին դեպի կենտրոնական հրապարակ։ Քելելաո քելերթանք մեր երկիր երկում է 1915 թվականին իր տունն ու տեղը Թուրքիին թողած գաղթական հայի տղան Ստեփանավանցի 68-ամյա Գվանդիր Աղաբալյանը, ում ծնողները Ստեփանավան են գաղթել 1916-ին Արևմտյան Հայաստանից, ու նրա երկի տակ վառվող մոմերով ու ջահերով տարբեր կողմերից հրապարակ են մտնում մեծ ու փոքր ստեփանավանցիներ։ Ապրիլի 23-ին Ալավերդու քաղաքապետարանի և երիտասարդական միության նախաձեռնությամբ կազմակերպեց երթ դեպի անմեղ զոհերի հիշատակ հավերժացնող հուշարձան։ Երթին մասնակցում էին քաղաքի դպրոցականներն ու ուսանողները։ ՍԿՕ երթով Վանաձորի ուսումնական հաստատությունների և դպրոցների բարձրադասարանների աշակերտները Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու մերձակա հրապարակից քայլեցին դեպի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Հայոց Մեծ Եղեռնի 98-ամյա տարելիցի հիշատակման միջոցառումներ ՍԿՕ երթեր անցկացվեցին մարզի բոլոր քաղաքներում։ Սպիտակի ջարդի ձոր կոչվող վայրը ամեն տարի ապրիլի 24-ին մարդաշատ է։ Այստեղ գալիս են ինչպես Սպիտակի տարածաշրջանի համայնքներից, այնպես էլ հարևան Շիրակի մարզից։ Նպատակը մեկն է՝ խոնարհվել նահատակների հիշատակի առջև։ Երթերու հիշատակման միջոցառումներ անցկացվեցին այդ Ստեփանավանի, Տաշիրի, Ալավերդու, Եղեռնի զոհերի հիշատակին կանգնեցված ուսակոթողների մոտ։ Մարզ կենտրոն Վանաձորում Սուրբ Աստվածածին եկեղեցու նահատակած կուրակում կատարվեց հոգեհանգստյան ծես գուգարած թեմի առաջնորդի ու հոգևոր դասի ձեռամբ, ապա հայտարարվեց լռության րոպե և զոհերի նվիրված հուշարձանին ծաղիկներ ու ծաղկեփսակներ դրվեցին։ Այսօր հերթական անգամ 98-րդ տարին է, ոգեկոչում ենք մեր անմեղ զոհերի հիշատակը, բայց միաժամանակ հավաստում, որ հայ ժողովուրդը շարունակելու է իր արդարացի պահանջը միջազգայնորեն ցեղասպանության ճանաչման ճանապարհին, անելու է հնարավորինս, որպիսի փոխատուցվի այն մեծ կորուստները, որ պատճառվեց հայ ժողովրդին։ Մեր արդար դադը մենք է, որ պետք է պաշտպանենք, մենք է, որ պետք է պայքարենք հասնելու դրա արդար դադավճռին։ Մեր ձեռքում է ամեն ինչ։ Ուստի, որտեղ է գաղտնիքը, այնտեղ, որ ժողովուրդը հզոր է, այն պետությունը, որ հզոր է, այդ պետության հետ են հաշվի նստում։ Մեզանից ինչ է պահանջվում, պահանջվում է, որ միասնական, ամուր, հզոր պետականություն կերտեն։ Եվ միայն այդ դեպքում մեզ հետ հաշվի կնստեն ու մենք կպահանջենք և իրավունք կունենանք պահանջելու մեր արդար դադը տեսնել։ Իսկ այժմ այս թողարկման մնացած թեմաների մասին։ Մարզխորհրդի նիստում քննարկվել են կատարված աշխատանքները և նախանշել նոր անելիքները։ Մարզում շարունակվում են գյուղատնտեսության աջակցության ծրագրերը՝ Պատվոգիր Մարզպետին, Թատրոնիքս Լոռիում և Լոռու Մարզպետարանում։ Ընդհատված քաղաքաշինական ծրագրերը վերսկսվել են։ Սկսված են նաև մարզի զարգացման ծրագրերի մշակման աշխատանքները՝ Ուրուց, Սվերդլով, նույնանման հոգսեր, խնդիրներ, սակայն տարբեր մոտեցումներ, սահմանային հոգսեր և խնդիրներ, լուծման ուղված համատեղ քննարկումներ և առաջարկներ, նոր հյուրանոց հաղպատում և զբոսաշրջային սեզոնի մեկնարկը։ Լիմասոլից Սպիտակցի ցուցազումները վերադարձել են հաղթանակով, հաղթանակենտոնում նաև մարզպետի գավաթ մրցաշարի հաղթողները։ Մարզխորհրդի նիստերը միակառիթն է, երբ մարզի բոլոր 113 համայնքներին և մարզի ղեկավարներին մեկ հարկի տակ են հավաքում։ Անցնող շաբաթ տեղի ունեցավ ընթացիկ ամսվա հերթական նիստը, պատմում է Աննա Պեչենևսկայան։ Նախ 3 զեկույցով և 1 հայտարարությամբ հաստատվեց Մարզխորհրդի նիստի օրակարգը, ապա անդրադարձ սեփական եկամուտներին։ Հավաքագրման գործում որոշակի կայունություն է նկատվում։ 3 ամսվա կտրվածքով 1 միլիարդ 347 միլիոն սեփական եկամուտ է հավաքվել։ Հնչող թվերը համայնքապետերի համար նորություն չեն, ֆինանսական վարչությունն ամենօր է աշխատում համայնքների հետ։ Սևակ Հովանիսյանը մեկ անգամ ևս հիշեցնում է նաև, որ կարևոր է խոստացած մուտքերն ապահովել։ Ապրիլն ավարտվում է, բայց մենք դեռ համայնքներ ունենք, որոնք մուտքեր չեն ապահովել, դժգոհում է ֆինանսական վարչության պետը։ Քիչ են 20-ից ավելի, իսկ 40 համայնքներում մուտքերը նվազել են, դրանք հիմնականում Թումանյանի և Տաշիրի տարածաշրջանում են։ 21 համայնքում հավաքագրումը հազիվ 60%-ի է հասնում, 10 համայնքում էլ հազիվ կեսն են հավաքում։ Թվում է, որ համայնքի ղեկավարը աշխատում է ընդամենը 1 կամ 2 մուտքերը անմիջապես գազապետարանից երևում է բոլորի մոտ, որովհետև էլեկտրոնային տարբերակով այդ ամեն ինչը շատ արագ ըստ համայնքների երևում է։
Ավսի 22-ին խորհրդակցություն են կասկածնում, մարզում 20-30 համայնք ունեն, որոնթարապես մուտք չկա։ Որևէ մեկը հավատում եք, որ այդ համայնքում գոնե 500 դրամ վճարող չլինի, հողի հարկի, գույքի հարկի, գույքի հողի վարձակալության, տեղական տուրքերի, պետական տուրքերի, ով կարա ձեզ հավատա, ոչ մեկ։ Մեկ այլ անհանգստացնող հարցի մասին է խոսում մարզպետը, վարչական հանձնաժողովի ստուգումները պարզում են, որ համայնքային բյուջեների տնօրինման գործում ակնհայտ տարբերություններ կան։ Օրինակ, սոցիալական նույն կարգավիճակում նույն բնակչությունն ու բյուջեն ունեցող երկու համայնքներից մեկը 10 համայնքային ծառայող ունի, մյուսն ասենք 20, կամ երկու համայնքներում սոցօգնության համար ծախսերը մի քանի միլիոնի տարբերություն են տալիս։ Ես մեր համայնքի ղեկավարներին մեկ անգամ եւս ուզում եմ կոչ անեմ, ձեր անցավ գլուխը գլխացավի ծակ չդնեք, ձեր բյուջեներին ուշադրություն դարձրեք։ Նալբանդյանը կարևորում է նաև բյուջեների կազմման, ծախսերի և գնումների ճիշտ կազմակերպումը։ Աշխատավարձի պարտքեր մարզը չունի։ Այս տարի ավարտվում է մարզի զարգացման ծրագիրը։ Մարզպետանի զարգացման ծրագրերի բաժնի գլխավոր մասնագետ Ռոբերտ Սարգսյանը տեղեկացրեց, որ արդեն սկսվել է նոր 2014-17 թվականների զարգացման ծրագրի մշակումը։ Ոլորտային աշխատանքային խմբերն ակտիվ աշխատում են, ապահովված է հանրային մատչելիությունը։ Բոլորը կարող են մասնակցել դրմբաց քննարկումներին, իրենց ներդրումն ունենալ մարզի զարգացման ծրագրի կազմման գործում։ Հիմնական պահանջն է համայնքներից ներկայացնել ըստ առաջնահերթության հստակ հիմնախնդիրներ, որոնք կներառվեն ծրագրում։ Մարզպետը հավաստիացնում է, ոչ մի խելամիտ առաջարկ անհիմն պատճառով ծրագրից դուրս չի մնա։ Նոր քառամյա զարգացման ծրագրի վերջնական տարբերակը կհաստատվի տարեվերջին։ Արթուր Նալբանդյանի պահանջն է ամենայն պատասխանատվությամբ մոտենալ այս գործընթացին։ Նաև աշխատանքի արդյունավետության և ժամանակի խնայողության նպատակով համայնքի տեղեկատվական համակարգի ներդրմանը լուրջ վերաբերվել։ Սա ժամանակի պահանջ է, և մարզի ոչ մի համայնք զարգացումից ետ մնալու իրավունք պարզապես չունի։ Աննա Պեչենևսկա, Հակոբ Արսենյան, Մարզպետանի ժամ։ Մարզխորհրդի նիստում նաև տեղեկացվել է, որ մեր երկրում հացահատիկային մշակաբույսերի, սերմնաբուծության և սերմարտադրության զարգացման ծրագրի շրջանակներում մարզին հատկացվել է 53 տոննա աշտանացան ցորենի լիտար սերմացու, որը բաշխվել է 14 սերմարտադրող ֆերմերների։ 300 տոննա աշտանացան ցորենի առաջին վերարտադրության սերմացում բաշխվել է 48 համայնքների։ Ստացված սերմացուներով կատարվել է 1200 հեկտար աշտանացան, իսկ ընդհանուր աշտանացան անցյալ տարվա վերջին կազմել է 8700 հեկտար։ Այս տարվա գարնան գյուղատնտեսական աշխատանքները կազմակերպելու համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետական աջակցության ծրագրի շրջանակներում մարզին հատկացրել է նաև 2500 տոննա ազոտական պարարտանյութ, 1000 տոննա դիզելային վառելանյութ, 50 տոննա գարնանացան գարու, 5 տոննա արհույտի, 6.5 տոննա կորնգանի և 4 տոննա եգիպտացորենի սերմացու։ Սերմացուն արդեն ներկրվել է մարզ և բաշխվել համայնքներում։ Ընթացքի մեջ է եգիպտացորենի սերմացուի բաշխումը, շուտով կավարտվի կարտոֆիլի ցանքը, որը նախնական տվյալներով կգերազանցի 4000 հեկտարը։ Մարզին հատկացվել է նաև 1900 տոննա պարարտանյութ, որից 1750-ն արդեն բաշխվել է։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզպետն անցած շաբաթ ընդունեց թատրոն X փառատոնի մասնագիտական հանձնախմբին։ Տեղեկացնենք, որ մարզում անցկացվում է հանրապետական 6-րդ X փառատոնը մասնակցությամբ 17 թատերախմբերի։ Վանաձորից մասնակցում են Տիկնիկային և Աբելյանի անվան պետական դրամատիկականը։ Մարզի ղեկավարը հյուրերին ողջունելուց հետո խոսեց մարզի համաչափ զարգացման ենթատեքստում նաև մշակույթի զարգացման կարևորության մասին։ Նալբանդյանը լոռին մշակութային մարզ է համարում, որպես օրինակ բերելով արդեն մեծ ճանաչում ստացած թատերական լոռի միջազգային փառատոնը, որն արդեն կարող է մրցունակ լինել մի շարկայացած փառատոների հետ։ Վանաձորում ևս հարցը լուծված է։ Խնդիրը լուրջ է դրված տարածաշրջանային կենտրոններում և գյուղական համայնքներում կապված թատրոնների, դերասանների, ֆինանսական միջոցների բացակայության հետ։ Սրա հետ մեկտեղ չի կարելի չնկատել նաև դրականը։ Օրինակ, Արտեքսպոյում այս տարի Մարգահովիտը ճանաչվեց լավագույն մշակութային գյուղական համայնք, ապացուցելով, որ լոռու գյուղը կարող է ապրել մշակույթով։ Այս գործում նաև պետական մոտեցում կա։ Մարզի մի շարք համայնքներում պետբյուջեի միջոցներով զրոյից համայնքային կենտրոններ են կառուցվել։ Սա նույնպես մշակութային կյանք ակտիվացնելու փորձ է։ Մարզպետը համոզված է, արդյունքի հասնելու համար հարկավոր է ավանդույթների վերականգնման հետ մեկտեղ նաև նորություններ բերել։ Թատրոն X փառատոնի ղեկավար Արա Խզմալյանը շնորհակալագիր հանձնեց Արթուր Նալբանդյանին փառատոնի կազմակերպմանը մեծ աջակցության, ինչպես նաև մշակույթը մշտապես կարևորելու և գնահատելու համար։ Շնորհակալագիր նաև Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության, մշակույթի և սպորտի վազնի պետ Արամ Ռևազյանին փառատոնի կազմակերպչական հարցերում կարևոր ներդրում ունենալու համար։ Կազմակերպիչները գնահատում են մարզի ղեկավարի, մշակույթի, մասնավորապես թատերարվեստի նկատմամբ սերն ու ուշադրությունը ու տեղեկացնում, որ հետագա նպատակներ ունեն լոռին դարձնել, այսպես ասած,
պատրոնի հանգրվանային կենտրոն։ Կառավարության որոշմամբ 4-րդ փուլում իրականացվող ծրագրերը սկսվել են կյանքի կոչվել 2012 թվականի սեպտեմբերից։ Լոռու մարզպետանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանասյանի խոսքով մոտ 300 միլիոն դրամի աշխատանքներ արդեն կատարվել են։ Եղանակային անբարեն պաշտպանմանների հետ կապված դրանք դեկտեմբերին դադարեցվեցին։ Այս ընթացքում, սակայն, լուծվեց որոշ դպրոցների ջեռուցման հարցը։ Երկու համայնքներում էլ կսկսվեն դպրոցների վերանորոգման աշխատանքներ։ Նախագահի հանձնարարությամբ կառավարության որոշումով 4-րդ փուլում իրականացվող հրատապ ծրագիրը սկսվել է կյանքի կոչվել 2012 թվականի սեպտեմբերից։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի խոսքով բավականին աշխատանքներ կատարվել են՝ մոտ 300 միլիոն դրամի։ Եղանակային անբարենպաստ պայմանների հետ կապված դրանք դադարեցվեցին։ Այդ ընթացքում, սակայն, լուծվեց որոշ դպրոցների ջեռուցման հարցը։ Երկու համայնքներում էլ կսկսվեն դպրոցների վերանորոգման աշխատանքներ։ Կառավարության նոր որոշմամբ մնացորդային գումարները տեղափոխվեցին 2013 թվական, և այսօր արդեն աշխատանքների մեծ մասը վերսկսվել է, իսկ շուտով կսկսվեն ասֆալտապատման աշխատանքները։ Գոգարանում էլ համայնքի հանդիսությունների սրահ է կառուցվում։ Այս ամսվա մեջ կշարունակվեն Լեռնավան և Կատնաջուր համայնքների մանկապարտեզների գուգարքում նոր ամբուլատորիայի կառուցման աշխատանքները։ Մեծ ուշադրություն են դարձվում առողջապահական օբյեկտներին և դպրոցաշինության։ Սպիտակի հիվանդանոց ենք վերանորոգել, որտեղ դրել ենք 50 միլիոն գումար, լուծեցինք շատ կարևոր խնդիր, հիվանդանոցի պահպանման խնդիրը։ Դուք գիտեք, որ նա փայտե կոնստրուկցիաներով է պատրաստված, և հիմնականում նրա վերականգնումը դա ժամանակակից ներկերով նորից թարմացնելն է։ Արջուտում, որտեղ 16 ընտանիք է բնակվում, այս տարի ապահովվել է գազով։ Ստեփանավանի Աշոտաբերդ թաղամասում էլ մոտորերը սկավարտվեն գազաֆիկացման աշխատանքները, իսկ Պետրովկայում դրանք դեռ նոր պիտի սկսվեն։ Լուսավորության խնդիր, օրինակ Օձուն համայնքում 15 միլիոն դրամներ ենք դրել գիշերային լուսավորության համակարգի կառուցում, հատկապես Օձուն եկեղեցի տանող և մշակութային կենտրոն, որ նաև ապահովելով է տուրիզմի հետ կապված, ասենք, նաև կարևորագույն խնդիր։ Ուրեմն Հակարակ համայնքի մեր մանկապարտեզի ավարտել ենք, բայց խնայողություններից գումար ենք տրամադրել նրա ցանկապատի և երեխաների համար խաղահրապարակ սարքելու վրա, որը նորից շատ կարևոր խնդիր է։ Ուրեմն Ամրավաշող համայնքում մենք ունեինք, մենք արեցինք խմելու ջրագծի խոշոր ծրագիր, գումարը չէր հերիքի, որպեսի քլորատուն, մենք այս ծրագրով քլորատուն ենք կառուցում։ Վագնի համայնքում ունենք հեղեղատարի կառուցում, արել ենք մի մասը, այսօր այս ծրագրով կավարտենք Լրիվ համայնքի հետ հեղեղատարի կառուցում։ Իրականացվող ծրագրերում ամենաբարդ աշխատանքը ճանապարհաշինությունն է, դա մեծ ֆինանսների հետ է կապված։ Եթե սկսենք, մեր մարզին հատկացված գումարից պետք է տրամադրենք, իսկ դա նշանակում է, որ շուրջ 50 համայնքի մենք զրկում ենք իրականացվող այլ ծրագրերից, ասում է քաղաքաշինության վարչության պետը։ Խնդրի մասին մարզպետարանը բազմիցս հայտ է ներկայացրել ԿԱՊ-ի և տրանսպորտի նախարարություն, որպեսզի հնարավորության դեպքում այդ ճանապարհներն ընդգրկվեն միջնաժամկետ ծրագրերի մեջ ու ասֆալտապատվեն։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժինը 2008 թվականից մինչ օրս կյանքի է կոչում բազմաթիվ ծրագրեր, ապահովում է մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերի մշակման, կազման և հաստատման աշխատանքների համակարգումը և այլն։ Այս տարի նախատեսվում է 2014-17 թվականի մարզի զարգացման ծրագրերի մշակման աշխատանքները, մեկնարկն արդեն տրվել է։ Ըստ մարզպետարանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանի, ոլորտային աշխատանքային խմբերը ձևավորված են, 7 աշխատանքային խումբ կա, սահմանված են ժամկետներ, ամիսը 2 անգամ խմբերով քննարկում են տվյալ ոլորտի զարգացման տենդենցները, մշակում ռազմավարությունն ու իրականացվելիք միջոցառումների ծրագիրը։ Քառամյա ծրագրում ընդգրկված 113 համայնքներ կան, բաժինը համակարգում է նաև զբոսաշրջության զարգացման ուղղված ծրագրերի մշակման աշխատանքները մարզում և նպաստում դրանց իրականացմանը։ Համագործակցելով ֆրանսիական կազմակերպությունների հետ, այս տարի պետք է սկսվեն քաղաքային տուրիզմի զարգացման ծրագրերը։ Նախորդ ամիս մարզպետանում հյուրընկալված ֆրանսիացի գործընկերները ծրագրի մեջ ներգրավելու պատրաստակամություն են հայտնել։ Նախատեսվելու է Ալավերդու Թումանյանի տարածաշրջանում, Ալավերդի քաղաքում ստեղծել մարզային զբոսաշրջության կենտրոն։ Կենտրոնը հետաքրքիր գործունեություն կծավալի, զվարճանքի հետաքրքրություններ կստեղծի մեր մարզում, որպեսզի հայկական տուր օպերատորները հետաքրքրված լինեն լոռիով և իրենց տուրիստական այցելությունների մեջ ներգրավեն լոռին։
Ուրուտ համայնքը 680 հեկտար սեփականաշնորված վարելահող ունի, 150 հեկտար պահուստային հողամասեր, 500 հեկտար խոթարք, սակայն գյուղնշանակության հողերի մեծ մասն օգտագործվում է որպես խոթարք։ Հաճախակի կարկտահարությունների պատճառով հողերը քիչ են մշակում։ Նախորդ տարվա ստացված բերքից ուրուտում գոհ են, սակայն մշակվող խողատարածքների քանակն այս տարի էլ չի ավելանա։ Հատկապես կարտոֆիլի բերքի քանակից գոհ են, սակայն նախորդ տարի էլ բերքի մեծ մասը վնասել է դաշտամուկը։ Գյուղի բոլոր վարելահողերը չէ որ մշակում են, տնամերձերը չմշակելը գյուղում ապրող մարդու համար ամոթ է, ասում են ուրուտացիները, իսկ որ եղած վարելահողերը վերածվել են խոթարքի, գյուղացիներին շատ է անհանգստացնում։ Գյուղում սակայն զարգանում է անասնապահությունը, սարտանող ճանապարհն է անբարեկար, իսկ գյուղում ամռանն անասուններ պահելը հնարավոր չէ։ Գյուղացիները դժգոհում են նաև կաթի վաճառքի նվազգնից, թեև նախորդ տարվա համեմատությամբ թերվող կաթիկին ավելացել է։ Մինչև այս տարի դարել է սեզոնի 90 դրամով կաթ էինք վաճառում, այս տարի մի քիչ ինչ-որ թանգ ասենք, մի քիչ ավելացրել են արժեքը, մի 100-ը դարել, թե 120-ը դարել։ Պետության կողմից սուբսիդավորված պարարտանյութի դիզվառելիքի ու սերմացուի խմբականակն արդեն բաշխվել է գյուղացուն, դաշտում ցանքսն ավարտել են ու անցել տնամերձի մշակմանը։ Մենք ցանել ենք աշնանը, աշնանա ցանենք արել։ Մի հեկտարի չափ էլի, ծորեն ենք ցանել, մի մասն է պտի Եգիպտա ծորեն ցանել։ Ստացված բերքի մի մասը Մացակյանների ընտանիքում կարողանում են վաճառել շուկայում, ու թեկուզ չնչին, բայց եկամուտ են ստանում։ Ժողովուրդը սիմինն են ցանում, արդեն սկսել են հեկտարներով, հատ ապա մենելու։ Շատ դեպքերում հողի մշակությունը կատարվում է ձեռքով։ Մեր զրուցակիցն ասում է, որ մաչելի գներով սերմացուի, վառելիքի ու պարարտանյութի տրամադրման ծրագրից ուրուտում գոհ են։ Դա մեծ աջակցություն է, սակայն մշակվող հողերի քանակն ավելանալու համար առաջին հերթին անհրաժեշտ է հակակարկտային կայանի տեղադրում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Սվերդլովի բնակիչները տարիներ շարունակ օգտվում են Ստեփանավան քաղաքից մատակարարվող ջրից։ Պոմպակայանի խափանման պատճառով Ստեփանավանից այլևս ջուր չի մղվում գյուղի ջրամբար, և գյուղացիներն արդեն 15 տարի օգտվում են տեղի ջրերից, աղբյուրներից ու ջրհորներից։ Քանի դեռ անձրևներ կան, գյուղում ջուր կա, չորային ամռան և աշնանամիսներին գյուղը զրկվում է ջրից, աղբյուրները ցամաքում են։ Դե այդ գյուղ եկող ջուրը մեքենայով, սայլերով, բանով, ձեռքով կորեմեն յոլա գնում են ժողովուրդը։ Դե 21-րդ դարում իհարկե դա ճիշտ չի։ Գագիկ Վարդանյանն ասում է, որ ջրի որակը ևս անհանգստացնում է գյուղացիներին, ոչ բոլոր ջրհորների ջուրն է ենթարկվել լաբորատոր ստուգման, գյուղացիներից շատերը ջուրն օգտագործում են միայն երացնելուց հետո։ Վտանգավոր է, բայց մենք ժողովրդին խորհուրդ ենք տվել, որ ջուրը երացնելուց հետո օգտագործեն, իսկ հիմնականը մեծ մասը այդ ձևն անում, ջուրը օգտագործում են երացնելուց հետո, բայց կամ էլ այդ վերցնում են այն աղբյուրներից, որոնք հիմնականը ակոնքից է գալի։ Սվերդլովի գյուղապետի խոսքով ջրի խնդիրը գյուղում առաջնային է, իսկ այդ խնդիրը լուծելու համար գյուղապետարանը բավարար միջոցներ չունի։ Խմելու ջրի ներքին ցանցի շուրջ 50% վերանորոգված է, մայր ջրատարը սակայն վերանորոգման կարիք ունի։ Ցանցը մեծ աշխատանքներ կա կատարելու, այս տարի խոստացել է մեր պարոն Նալբանդյանը, մեր մարզպետը, որ խոստացել է հարցը լուծի։ Հույսը կազմում ենք մենք մարզպետարանի հետ։ Սվերդլովում խմելու ջրի խնդիրը կլուծվի նոր ջերմղիչ պոմպակայան տեղադրելուց հետո։ Դրա արդյունքում Ստեփանավան քաղաքի մշտահոս ջուրը կհասնի նաև այս համայնք, իսկ ներքին ցանցի ընթացիկ նորոգումների համար Սվերդլովի համայնքի բյուջեից տարեկան 2 միլիոն դրամ է ներդրվում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Համայնքային մնացած լուրերը մեկ տեսասարով։ Թումանյանի տարածաշրջանի մեծայրում գյուղում 2 տարի առաջ շրջան ընկերության կողմից կառուցվեց ջրերի պատրաստման չորանոցներ, որն աշխատեց շատ կարճ ժամանակացած։ Արտադրանքի չիրացման պատճառով արտադրամասը փակվեց։ Գյուղապետն ասում է, որ գյուղի շուրջ 30 կանայք այդ չորանոցի շնորհիվ աշխատանք ունեին, բացի այդ ստացված առատբերքը, որը չէր իրացում գյուղացիները հանձնում էին ջրերի արտադրամաս ու եկամուտստանում։ Ըստ գյուղապետ Սահակ Նազարյանի, անհրաժեշտ է գյուղում սառնանային տնտեսական կառուցում, ինչը հնարավորություն կտա գյուղացուն պահպանել բերքը և վաճառել ավելի թանկ։ Այսօր եթե գյուղացին գիտենա, որ իր արտադրանքը կվաճառվի, նա կարտադրի։ Սպիտակում նախորդ տարվա ընթացքում կատարվող բարեկարգման աշխատանքները ձմռանամիսներին դադարեցվեցին և վերսկսվեցին միայն վերջերս։ Այս պահին բարեկարգման աշխատանքներն իրականացում Շահումյան փողոցում։ Երկրաշարժի զոհերի հուշարձանի հարևանությամբ Պարիսպե կառուցվել, նորոգվել էլեկտրասյուները, նստարանները։ Սուրբ Հարություն եկեղեցու հարևանությամբ գտնվող փողոցը նախկինում անբարեկարգ վիճակում էր։ 2012 թվականի վերջում նախագահի նախաձեռնությամբ երկրում իրականացող մարզերի համաչափ զարգացման ծրագրով պետբյուջեի կողմից գումար տրամադրվեց ասֆալտապատման աշխատանքների մասը տեղափոխվեց այս տարի։ Այժմ շինաշխատանքները շարունակվում են։
եկեղեցու հարևանությամբ հենապատ է կառուցում։ Ամբողջովին լուծված չէ միայն համայնքի լուսավորության հարցը, հիմնականում համայնքային ենթակայության գլխավոր փողոցներ են լուսավորված։ Ծրագիր կա, որ ծայրամասերում ևս շուտով կանցկացվեն լուսավորության նոր ցանցեր։ Նշված աշխատանքները կատարում են որակյալ անմիջապես Մարսպետի, մեր հարգելի պարոն Ալբանդյանի և Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանի հսկողության ներքո։ Նախորդ տարի հրատապ ծրագրով լուծվել է Ուրուտ համայնքի մի քանի թաղամասերի խմելու ջրի հարցը, ևս երկու թաղամասում առկա է ջրի խնդիր։ Գյուղապետարանում որոշել են այս տարի անդրադառնալ նաև այս խնդրին։ 88-ի երկրաշարժից հետո գյուղը խմելու ջրի խնդիր ունի, սակայն միայն վերջին երկու տարում այս ուղղությամբ աշխատանքներ իրականացվել, ասում է համայնքի ղեկավարի տեղակալը։ Գյուղում չկա ակումբ, մանկապարտեզ։ Գյուղապետարանը տեղակայված է գյուղի նախկին մանկապարտեզի շենքում, առկա է համայնքային կենտրոնի կառուցման անհրաժեշտություն։ Մարսպետի հանձնարարականն է գյուղի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը հասցնել գոնե 90%-ի և գյուղը կունենա համայնքային կենտրոն։ 12 միլիոն տարեկան հավաքագրում ունենք, դա 100%-ն է։ Մենք հավաքագրում ենք երևի մի 50-60% այս տարի։ Եթերում Մարսպետանի ժամն է։ Արևելյան գործընկերության տարածաշրջանային համագործակցության գրասենյակն ակտիվ աշխատում է Հայաստանում, Ադրբեջանում, Բելարուսում, Վրաստանում և Ուկրաինայում։ Իրականացվող ծրագրի հիմնական նպատակն է բարելավել միջսահմանային համագործակցությունը Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Վրաստան, Բելարուս, Ուկրաինա ուղություններով։ Ծրագիրն իրականացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Երեք ծրագրերի ֆինանսավորման նպատակով շուրջ 12 միլիոն դրամ է հատկացվել։ Հայաստան-Վրաստան տարածաշրջանի համար ծրագրի արժեքը 3 միլիոն եվրո է։ Ծրագիրը կտևի գրեթե կարծում եմ 2015 թվականը, բայց ինչպես նշեց իմ կոլեգան այսօր, եթե 2015-ին ավարտվում է ծրագիրը Վրաստանի էքսպերտների համար, ծրագիրը չի ավարտվում, դառնում է շարունակական ու արդեն մնում է Հայաստան-Վրաստան համագործակցության շրջանակներում։ Տարածաշրջանային համագործակցության միջոցով, այսինքն հարևան պետությունների սահմանագից մարզերի և համայնքների համար, այս ծրագիրը խթան է և նպաստելու է սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Վրացական կողմից ծրագրին մասնակցում են Սամցխեթ, Ջավախետ և Քվեմո Քարթլի համայնքները, իսկ Հայաստանի կողմից Շիրակի, Տավուշի և Լոռու մարզի համայնքները։ Սա եվրոպական քաղաքականություն է հարևանության մասին։ Այս երկրները համաձայն են ավելի բաց լինել բիզնեսի համար։ Արևելյան գործընկերության երկրները, ինչպես օրինակ Հայաստանը, հարևանների հետ իրականացնում են նման համագործակցության ծրագրեր։ То есть это уже есть сотрудничество между Евросоюзом и тех странами, как Армения. Թումանյան համայնքի ղեկավարն առաջարկում է հայ-վրացական համագործակցության կենտրոն հիմնել, իսկ Ճոճկան համայնքի ղեկավարի առաջարկն է հայ-վրացական սահմանին գյուղմթերքների վաճառքի ազատ գոտի հիմնել, ինչը թույլ կտա հարևան երկրներում ապրող գյուղական համայնքների բնակիչներին իրացնել արտադրված բերքը։ Հնչեցին նաև այլ առաջարկներ, իսկ Ալավերդու քաղաքապետը կարծում է, որ տարածաշրջանային համագործակցությունը կարելի է խորացնել լուծելու նաև որոշ բնապահպանական խնդիրներ։ Վերջերս Ալավերդուն կառուցված կոշտ կենցաղային թափոնների աղբավարը նաև անդրսահմանային նշանակություն ունի, սակայն արդյունքը նկատելի կլինի աղբի վերամշակման ձեռնարկության ստեղծումից հետո։ Փորձագետները նախանշեցին առաջարկվող համագործակցության ոլորտները և խոստացան առաջիկայում ներկայացնել Եվրոպական հանձնաժողով։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Սպասարկիկներից բացի վերջին տարիներին հաղպատը գրավիչ է դարձել նաև գործարարների համար։ Տուրիզմի հեռանկարն է հենց ներդրումների առիթ դառնում, որի արդյունքում հաղպատում օրեցօր ավելանում են հյուրանոցներն ու հիրատները, ռեստորանային համալիրները։ Գյուղի ապագան գյուղապետը կապում է նաև այս ոլորտի զարգացման հետ։ Վերջին տարիներին գյուղապետարանի և պետական միջոցներից քալի միջոցներ են ուղղվում ճանապարհների բարեկարգման, լուսավորության ավելացման ուղղությամբ։ Այժմ հաղպատում կա երկու գործող հյուրանոց և 20-ից ավելի հյուրատներ, իրագործվում են ծրագրեր հյուրատների ստեղծման ուղղությամբ։ Քեֆո հյուրանոցի նպատակը զբոսաշրջիկին միայն կեցության հարմարավետ պայմաններ առաջարկելը չէ։ Հյուրանոցի ծրագրում ընդգրկված է նաև էկոտուրիզմի և ագրոտուրիզմի զարգացմանը միտված աշխատանքներ։ Հյուրանոց այցելող զբոսաշրջիկն այստեղ ականատես կլինի հայկական լավաշի ու ճրերի պատրաստմանը, կազմակերպվելու են նաև արշավներ և այլն։ Մենք աշխատողներով կպատրաստենք, բայց կլինեն նաև առաջարկություններ, ցանկացողները կմասնակցեն այդ պատրաստման պրոցեսին։ Հյուրանոցն ակտիվ համագործակցելու է նաև հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության հետ, որը Լոռում իրականացնում է հայկական ավանդական, սակայն մոռացված ուտեստների վերականգնում։ Այդ ուտեստները կիրառություն կունենան նաև այս հյուրանոցի խոհանոցում։ Այստեղ մենք նորություն չենք անել, մենք հավաքելու ենք ուղղակի գյուղ առ գյուղ, տուն առ տուն գնալու ենք, հավաքելու ենք, և տիպիկ այս վայրին բնորոշ խոհանոցը, որը կա, մի քիչ միգուցե մշակումների արդյունքում ունենալու ենք ներկայանալի խոհանոց։ Հյուրանոցի բացման հանդիսավոր առողջությանը ներկային բազմաթիվ հյուրեր մայրաքաղաքից, խոհարարներ, տուրիզմի ոլորտ
ոլորտի մասնագետներ։ Ելույթներից հետո տեղի ունեցավ հյուրանոցի բացման արարողությունն ու հաղպատի հոգևոր առաջնորդը կատարեց տնօր ներքի կարգ։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության վարչության պետը նշում է, որ Հայաստանում զբոսաշրջությունը դինամիկ զարգացող ճյուղ է։ Այս առումով մեկնարկային է եղել 2000 թվականը։ 2000 թվականի համեմատ 2012 թվականին Հայաստան ժամանող զբոսաշրջիկների թիվը 18 անգամ ավելացել է, միջին տարեկան աճը կազմում է 20-ից 25%։ Համաշխարհային զբոսաշրջային այցելությունները անկում ապրեցին մոտ 4%, Հայաստանում նույնիսկ աճ ունեցանք, թեև ավելի փոքր 3%, բայց ունեցանք։ Արդեն ետ ճգնաժամային տարիները մենք արդեն տարեկան 10%-ով արդյունք ենք ունենում։ Հաղպատ այցելած զբոսաշրջիկներն իրենց հետ նաև տվյալ երկրի մշակույթն են բերում, ինչն էլ իհարկե ազդել է նաև տեղացիների կենսամակարդակի բարձրացման վրա։ Խոհարար Էդգար Վարդանյանը Թումանյան քաղաքից է, աշխատել է Թուֆենկյան Դիլիջան հոթել հյուրանոցում, ասում է զբոսաշրջիկին գրավում է նաև հայկական հյուրասիրությունը։ Տարբեր խոհանոցներ են լինելու, սկսած ասենք եւ մեր ավանդական եւ լորվա խոհարարական նոր ասենք ճաշատեսակներ։ Հաղպատում զբոսաշրջային շրջանը սովորաբար մեկնարկում է ապրիլից։ Նախորդ տարի հաղպատ գյուղ շուրջ 5000 զբոսաշրջիկ է այցելել։ Մերիկոլելյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Կիպրոսի Լիմասոլ քաղաքում 22 պետությունների մասնակցությամբ մեկնարկած սամբոյի Եվրոպայի պատանիների, երիտասարդների և աղջիկների առաջնությունում հայ սամբոյիստները ոսկե մեդալներ նվաճեցին։ Առաջնությանը մասնակցել ու ոսկե մեդալ են նվաճել նաև Սպիտակ քաղաքը ներկայացնող մարզիկները։ Սպիտակում մեծարում են սամբոյի Եվրոպայի առաջնությունից վերադարձած Ջիվան Ղազարյանին և Էդիկ Պետրոսյանին։ Երիտասարդների մրցամարտում հանդես եկող անցած տարվա Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր Ջիվան Ղազարյանը ամենամարտում կարողացավ հաղթել ռուս հակառակորդին ու դարձավ Եվրոպայի չեմպիոն։ Իսկ պատանիների 87 կիլոգրամ քաշային կարգում բոլոր գոտեմարտերը հաղթեց և Եվրոպայի չեմպիոն հռչակվեց Էդիկ Պետրոսյանը։ Տղաներն ասում են, որ պարապմունքները երբեմն դժվար են լինում, սակայն ճանապարհի կեսից չպիտի ետ կանգնես, այլ պիտի շարժվես առաջ ու պայքարես։ Ձեզ հաղթանակում ընդհանրապես չենք է բավարարվում, արդեն կարելի ասել մոռացել ենք այդ հաղթանակը, նորից քրտնաջան պարապմունքներ, որպեսզի շարունակենք մեր հաղթանակները։ Ես այդ հաղթանակի համար շատ երկար տարիներ էի պարապել, չարչարվել։ Նրանց սխրանքը գնահատելու համար այստեղ էին նաև լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ու Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանը։ Նրանք պատվոգրերի, շնորհավորագրերի ու դրամական պարգևների արժանացրին երկու մարզիկներին ու նրանց մարզչին։ Երբեք սպորտում որևէ մեկը հրաշքով հաջողության չի հասել։ Այն տարիների չարչարանք է, տարիների քրտինք է, որթափվում է մարզչի և մարզիկների համատեղ աշխատանքով։ Ես սա դրա վառ ապացույցն էր, որ այսօր այդ աշխատանքը իրոք երևաց և Սպիտակ անունը հնչել է արդեն աշխարհի տարբեր մասերում, տարբեր ծայրերում և իհարկե մենք մեծ հպարտությամբ ասում ենք, որ արդեն Եվրոպայում ունենք երկու պատանիների և երիտասարդների սամբո մշամարտի ձևից չեմպիոններ։ Տղաներն այս հաղթանակով չեն բավարարվում, շարունակում են պարապմունքները, որպեսզի կարողանան մի քանի ամիս անց մասնակցել աշխարհի առաջնությանն ու կրկին պայքարել ոսկե մեդալի համար։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուրչյան, Մարզպետարանի ժամ։ Մարզպետի գավաթ ամենամյա մրցաշարի մասին հասցրել ենք խոսել մեր նախորդ թողարկմանը։ Տեղեկացրել ենք նաև, որ մրցաշարը շարունակվում է։ Այս տարի մրցաշարը մեկնարկել էր ֆուտսալի մրցումներով։ Այժմ արդեն գավաթը գտել է իր տիրոջը՝ եզրափակիչ խաղերի ու փակման հանդիսավոր արարողության մանրամասները տեսանյութում։ Վանաձորի և Ըմբիշների թիմի եզրափակիչ խաղն հաստարարեց մարզպետի գավաթի խաղարկության ավարտն ու նաև որոշեց հաղթողին։ Այս տարի համար պայքարի արդյունքում հենց այս երկու թիմերն իրավունք ստացան վիճարկելու մարզպետի գավաթը։ Մարզպետանի թիմը, ինչպես և կանխագուշակել էր Արթուր Նալբանդյանը, երրորդ տեղում է։ Պարգևատրում են լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Պատվոհարթակի երկրորդ տեղում Վանաձորի թիմն է, փոխմարզպետ Արսեն Դաշնինյանն է հանձնում պարգևները, իսկ մարզպետի գավաթն Ըմբիշներ թիմինն է։ Մասնակից թիմերը ևս պարգևատրվում են մարզպետի պատվոգրերով, դրամական պարգևներով։ Մրցաշարի կազմկոմիտե հինգ անվանակարգերում պարգևներ էր նախատեսել նաև լավագույն խաղացողների համար։ Լոռու մարզպետի գավաթ առաջնության կազմկոմիտեն և մասնակից թիմերը, բարձր գնահատելով մարզպետի ուշադրությունը մարզում սպորտի զարգացման ու մասսայականացման գործում, մարզպետին պարգևատրեցին առաջնության խորհրդանիշ մեդալով։ Առաջնության աջակցելու համար մարզպետի շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև Հայաստան մարզապալատի կոլեկտիվը, Գայաննամարզամշակութային հասարակական կազմակերպության նախագահ Գայանե Թադևոսյանը, վերջում շնորհակալական խոսքեր բոլոր համայնքների թիմերին ու աջակից կողմերին։
Սա մեր վերջին տեղեկատվություններ, հետևեք նաև հաղորդման կրկնություններին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։